Հայաստանի բանկային համակարգի պատմության մեջ առաջին անգամ ֆինանսական 6 կառույց միավորվել է աջակցելու արհեստական բանականության ենթակառուցվածքների զարգացմանը։ Ակբա ֆինանսական խմբից Ակբա բանկն ու Amundi Akba Asset Management-ը ընդհանուր 45 միլիոն ԱՄՆ դոլարով միացել են համատեղ ֆինանսավորմանը։ Firebird ընկերությունը Հայաստանում կիրականացնի բարձր տեխնոլոգիաների ոլորտի մեգանախագիծ, որի արդյունքում կհիմնադրվի արհեստական բանականության գործարան և տվյալների կենտրոն։ Նպատակը, որը կա, դա իրոք հսկայական նշանակություն և ազդեցություն է ունենալու Հայաստանի ապագայի համար։ Նոր հորիզոններ է բացվում մեր առաջ։ Տեխնոլոգիական իմաստով շատ մեծ հնարավորություններ է տալիս մեր երկրի տնտեսությանը, ոչ միայն ռեգիոնալ, ես կասեի համաշխարհային տեխնոլոգիական քարտեզի վրա Հայաստանը սկսելու է շատ կարևոր դեր խաղալ։ Firebird-ը Հայաստանում կգործարկի տարածաշրջանի առաջին և ամենամեծ արհեստական բանականության գործարանը և տվյալների կենտրոնը։ Արդյունքում Հայաստանից կմատակարարվի կայուն, բարձր արդյունավետությամբ արհեստական բանականության ենթակառուցվածքներ աշխարհի արագ զարգացող շուկաներին։ Ծրագրի առաջին փուլի ներդրումների ընդհանուր ծավալը 450 միլիոն ԱՄՆ դոլար է, որի գերակա մասը ձևավորվել է բանկային ոլորտի համատեղ ֆինանսավորման միջոցով։ Ուրախ եմ նաև, որ մեր բանկերը նույնպես միացել են այս նախագծին և ծավալուն աշխատանք անելուց հետո եկանք այսօրվան, որ ունենք բանկերի վստահությունը և միասին կարողացանք 300 միլիոն դոլարի, ինչը կարծում եմ թե իր մեծությամբ, թե կարևորությամբ Հայաստանի պատմության մեծ գործարքներից մեկն է, եթե ոչ ամենամեծը։ Firebird, Nvidia, Dell Technologies ընկերությունների և Հայաստանի կառավարության համագործակցության արդյունքում կառուցվող տվյալների կենտրոնը դառնալու է տարածաշրջանում ամենահզորը։ Նախագծի շրջանակում ստացված արտահանման թույլտվությունը ներառում է առաջատար կիսահաղորդակցային տեխնոլոգիաներ, որոնք, ինչպես ընդգծել է փոխնախագահ Վենսը, հասանելի չեն աշխարհի երկրների մեծամասնությանը։ Այն փաստը, որ Հայաստանը ստացել է նման բացառիկ թույլտվություն, վկայում է Միացյալ Նահանգների հետ մեր գործընկերության ամրության մասին։ Firebird-ը ստանձնում է առանցքային դեր, ստեղծելով այն ենթակառուցվածքային հենքը, որը կխթանի ոչ միայն տեխնոլոգիական ոլորտի, այլև ամբողջ տնտեսության և հասարակության գլոբալ մրցունակության երկարաժամկետ զարգացումը։ Armenia is one of the very ԱՄՆ-Հայաստան հարաբերությունները, հատկապես տեխնոլոգիաների ոլորտներում, շատ ամուր են և շարունակաբար զարգանում են։ Մենք մուտք ենք գործում նոր փուլ, որտեղ կտեսնենք նոր ներդրումներ և գործընկերությունների աճ։ Սա լավ օրինակ է այն բանի, թե ինչ կարող է ստացվել, երբ ամերիկյան տեխնոլոգիան համադրվում է Հայաստանի բարձրակարգ տեխնոլոգիական ներուժի, գիտելիքի և մարդկային ռեսուրսների հետ։ Այս համադրությունը ոչ միայն կօգնի Հայաստանին դառնալ տեխնոլոգիական առաջատար և խթանել երկրի տնտեսությունը, այլև կնպաստի աշխատատեղերի ստեղծմանը և տնտեսական աճին։ Սա նախ և առաջ ուղիղ ներդրում է Հայաստանի տեխնոլոգիաների մեջ, ներդրում է գիտության մեջ և վերջապես սա ներդրում է Հայաստանի տնտեսության զարգացման մեջ։ Ակբա բանկը աջակցում է նախագծերին, որոնք ստեղծում են երկարաժամկետ արժեք և արժեշղթաներ Հայաստանի համար։ Նախագծի իրականացման համար Ակբա բանկը տրամադրել է 25 միլիոն ԱՄՆ դոլար, Amundi Akba Asset Management-ը 20 միլիոն ԱՄՆ դոլար։ Մենք ըստ էության երկու ընկերությունով հանդես եկանք։ Կուզենայի նշել Amundi Akba-ի դերը, ինչի համար, որովհետև բացի նրանից, որ ֆինանսական մասով մասնակցեցին, այլ նաև բերեցին պրոյեկտի ամբողջ վերլուծությունը և միայն այդ վերլուծության արդյունքների դրական եզրակացության հիման վրա է, որ մենք որոշման ենք եկել, որ անում ենք այս պրոյեկտը։ Այս բացառիկ նախագծի շնորհիվ Հայաստանը հայտնվում է համաշխարհային տեխնոլոգիական քարտեզի վրա, որը նշանակալից քայլ է մեր երկրի տեխնոլոգիական ապագայի համար։